քո համար եմ արել այդ, որովհետև խոստացել էի։ Հա, քո համար դեմ եմ գնացել սկզբունքներիս։ Դու կհամարձակվեիր խոստովանել։ Դժվարությամբ, բայց այդ է ճիշտը։ Ես փորձեցի այդ թղթերը վերցնեմ, մեքենայի էքսպերտիզայի հետ կապված փաստաթղթերը։ Չեն տալիս։ Ինչ-որ խնդիր կա։ Հույս ունեմ, չես եկել քննարկենք, ինչ որ պայմանավորվել էինք չքննարկել։ Մուշեր, ես չեմ ուզում արշակին խաբեմ, եթե պետք է խաբեմ, ուրեմն ավել լավ է ինքս գնամ ու ասեմ։ Մի հատ հավաքի քեզ հլը, 16 տարեկան օրիորդ չես, քեզ տղամարդու պես պահի, հասկացանք իրար Սուրեն։